այդ հարցով զբաղվող մեր քաղաքացին ճանաչեց ու ասում է, ասեցի կարող եմ այստեղ կանգնել, ասում է, դու պրոբլեմ չունես, կանգնի, ինչ խնդիր կա։ Որ հասկացա, ճանաչեց, ասի գնում եմ մեր դաշինքի համաժողովին։ Ասեցա, լսել եմ, ասի ելք դաշինքը, լսել եք։ Ասեցա, բայց մազալու մարդիկ եք, ասում է, հիմա բոլորը մուտք են փնտրում, դու կնկած ելք եք փնտրում, այ աղբեր ջան։